ամուր շքանիսիր է, կանչում էին ինձ և կախարդում, բայց սիրտս մաքուր, որպես ծորեն, բահեց անում են խշկում ախվով։ Սուր թերուներում անլրելի կրկեսների մեջ սրտով մորոր, երազում էի քո սիրելի, եղմել եղմել երգերը որպես օրոր, ու կարոտակեն զահակրկին վերադառնում եմ որ ահավետ, ում կնդիր լինեմ քո հին երգին, և լավ, լավ ամուր քո երգի հետ, ես վերջին ժողերը ես շատ հավանում եմ։